Բարի երեկո, հարգելի հեռուստալիտողներ, եթերում օր լրատվականի հիմնական թողարկումն է։ Արցախի հանրապետության նախագահ Արայք Հարությունյանի եւ Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այսօր Հայաստանի կառավարությունում տեղի ունեցել խորհրդակցություն Արցախում իրականացվելիք խոշոր ենթակառուցվածքային նախագծերի վերաբերյալ։ Նախանշվել են առաջիկա ծրագրերը, դրանց ուղղվելիք ֆինանսական հատկացումները եւ հետագա քայլերը Հայաստանի ու Արցախի կառավարությունների կողմից։ Նախագահ Հարությունյանը բարձր է գնահատել Հայաստանի հանրապետության մասնակցությունն Արցախի հումանիտար խնդիրների լուծման եւ ենթակառուցվածքների վերականգնման գործում։ Այս մասին հայտնում են նախագահի աշխատակազմի Ռեկատվության գլխավոր վարչությունից։ Նույն աղբյուրի փոխանցմամբ երեք նախագահ Հարայք Հարությունյանն ընդունել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին։ Հանդիպանը քննարկվել են հայկական երկու հանրապետությունների համապատասխան կառույցների համագործակցությանը վերաբերող հարցեր։ Նախագահ Հարությունյանն ընդգծել է, որ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության պաշտոնատար անձանց շարունակական փոխհայցերի ու համատեղ քննարկումների կազմակերպումը կարևոր մեխանիզմ է արկա հիմնախնդիրների կարգավորման հարցում։ Նա շեշտադրել է երկու դատախազությունների արդյունավետ համագործակցության անհրաժեշտությունը նաև պատերազմական հանցագործությունների պատշաճ քննության ապահովման համար։ Արցախի հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար Արտակ Բեգլարյանի նախագահությամբ այսօր հրավիրվել է պատերազմական գործողություններով պայմանավորված իրավական հիմնախնդիրների լուծման աշխատանքների համակարգման խորհրդի Անդրանիկ նիստը։ Խորհուրդը ձևավորվել է նախագահի փետրվարի 4-ի հրամանագրով։ Անդրանիկ նիստի օրակարգում ընդգրկված էին պատերազմական գործողություններին մասնակցած անձանց կարգավիճակի տրամադրման, պատերազմի հետևանքով Արցախի հանրապետության վերահսկողությունից դուրս մնացած համայնքների լքված բնակֆոնդի օգտագործման խնդիրների ու դրանց անվանական իրավական լուծման հետ կապված մի շարք հարցեր։ Զեկույցներով հանդես են եկել արդարադատության նախարար Կարեն Դանելյանը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Հայկ Խանոմյանը։ Տեղի ունեցել շահագրգիռ քննարկում, նախանշելով լուծումների որոշ սկզբունքներ։ Արտակ Բեգլարյանը նշել է, որ հանրապետության նախագահի հրամանագրով անհրաժեշտ է մեկ ամսի աժամկետում համակարգված աշխատելով լիազոր պետական կառույցների հետ վերանել հիմնական խնդիրները և հաստատել դրանց լուծման ուղղված միջոցառումների ցանկը, սահմանված կարգով և ժամկետներում դրանց հետագա իրականացման համար։ Այսօր ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների պետական ծառայության սակրավորական ջոկատներն ինժեներահետախուզական միաժամանակ զենք զինամթերքի վնասազերծման աշխատանքներ են իրականացրել Մարտակերտ քաղաքում, Մարտակերտի շրջանի Բարնկաթախ, Մոխրաթախ, Ճանկաթախ համայնքներում և Հարակից բնակավայրերում։ Ինչպես հայտնում են ծառայությունից, հումանիտարական ազերծման կենտրոն հիմնադրամը պայթեցման աշխատանքներ է իրականացրել Ասկերանի շրջանի Այգեստան և Խնածախ համայնքներում, Մարտունի քաղաքում ու Հարակից բնակավայրերում։ Սոցիալական ցանցերում օրեր առաջ Արցախ մոտ գործելու թույլտվության կարգի մասին տեղեկություններ տարածվեցին։ Նշվեց, որ ոչ բոլորը կարող են այցելել Արցախ, լրագրողները թույլտվություն պետք է ստանան Ադրբեջանից։ Արտգործնախարարությունից տարածվող լուրերը հերքեցին, նախարար Դավիթ Բաբայանն էլ պարզաբանեց. անվտանգության նկատառումներից ելնելով Արցախ մուտք գործելու կարգը որոշակի փոփոխությունների է ենթարկվել։ Մնացած գործընթացները մնացել են այնպիսին, ինչպիսին նախկինում էին։ Արցախ մուտքը գործելու թույլտվության կարգում փոփոխություններ կան։ Արտգործնախարար Դավիթ Բաբայանը պարզաբանում է, փոփոխությունները առաջին հերթին անվտանգության նկատառումներով են հիմնավորվում։ Անվտանգության նկատառումներից ելնելով համապատասխան փոփոխություններ մտցնենք նաև մուտքի Արցախ մուտք գործելու ուրեմն և փաստաշրջանառության և կարգի մեջ։ Իհարկե, այս տեսակետից որևէ էական փոփոխություն, ասենք, վիզայի տրամադրման, նրա ձևաչափի եւ այլն տեղի չի ունեցել։ Պարզապես ավելի կատարելագործվում է անվտանգության մեխանիզմը։ Նոր կարգը հստակեցնելու անվտանգ մեխանիզմներ ներդնելու հարցում համագործակցում են խաղաղապահների և Արցախում համապատասխան կառույցների հետ։ Դավիթ Բաբայանի վստահեցմամբ խնդիրը կարգավորվելու է առաջկա օրերի ընթացքում։ Արձագանքելով տարածվող լուրերին նախարարն իր հերթին հերքում է լուրերը, թե արտգործնախարարությունը փակվում է կամ թե օտարերկրացիները Արցախ մուտք գործելու համար պետք է Բաքվի թույլտվություն ունենան։ Մենք ենք որոշում, ով պետք է և ով իրավունք, ով կարող է մուտք գործել Արցախի Հանրապետություն, իսկ դա բացառապես հիմնված է անվտանգության կանոնների վրա։ Արտգործնախարարությունն շարունակելու է աշխատել ավանդական ուղղություններով՝ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորում, Արցախի միջազգային ճանաչում, երկկողմ հարաբերությունների զարգացում և ներհայկական կապերի ամրապնդում։ Այս պահի դրությամբ շատ ավելի մեծ նշանակություն ունի նաև Արցախի սուբյեկտայնության պահպանումը և դրա ընդգծումը։ Սա էլ է շատ կարևոր։ Եվ որովհետև Արցախի սուբյեկտայնության պահպանումից նաև աշխարհակահական սուբյեկտայնության շատ բան է կախված։ Ստեղծված իրավիճակում արտգործնախարարը ակնկալիքներ ունի նաև հասարակությունից։ Դիվանագետ պետք է լինենք բոլորս՝ աշխատանքում, հասարակության մեջ ու հատկապես սոցիալական ցանցերում։ Դավիթ Բաբայանի հորդորն է։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, օր։
Կիրակի օրն ադրբեջանական կողմը դադիվանք մեկնող ուխտավորների խմբին արգելել էր մուտք գործել վանական համալիր, պատճառաբանելով, որ այսուհետ պետք է ներկայացվեն ուխտագնացների անվանական ցուցակներ։ Այս մասին Արմեն պրեսի հետ զրույցում տեղեկացրել է հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Նախկինում ադրբեջանական կողմը պահանջում էր միայն դադիվանք մեկնող ուխտագնացների թիվը, որը պետք է լիներ ոչ ավելի քան 30 մարդ։ Այժմ պահանջում են նախապես ներկայացնել նաև անվանական ցուցակներ։ Ուստի Կիրակի օրը խաղապահների հետ մենք կտրամադրենք ուխտավորների անվանացուցակները, որպեսզի այլևս դժվարություններ չունենանք դադիվանք մուտք գործելու հարցում, մանրամասնել է հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդը։ Երեք մեկնարկել է Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի 2021 թվականի ձմեռային զորակոչը, տեղեկացնում է Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Պահպանելով համավարակի տարածման վտանգներով պայմանավորված անվտանգության բոլոր կանոնները, զորակոչիկները անցնում են բուժզննման անհրաժեշտ ընթացակարգերը, ապա նաև վիճակահանության միջոցով ընտրում այն զորամասերը, որտեղ պետք է անցկացնեն հետագա զինվորական ծառայությունը։ Արդարության սկզբունքն ու բանակի սերնդափոխության գործընթացի թափանցիկությունն առավելագույնս ապահովելու նպատակով միջոցով Արմանը հետևում են զորակոչային հանձնաժողովի անդամները, իսկ վիճակահանության ամբողջ ընթացքը նկարահանվում է։ Համապետական նշանակության միջոցառման պատասխանատուներն ու կազմակերպիչները վստահեցնում են, որ առկա են բոլոր նախադրյալները հետպատերազմական շրջանի առաջին զորակոչը բարձր մակարդակով իրականացնելու և բանակի ստորաբաժանումները համալրելու համար։ Մեկ լուր խորհրդարանական անցուդարձից, ինչպես տեղեկացնում են ազգային ժողովի լրատվության և հանրության հետ կապերի բաժնից, այսօր ազգային ժողովի ֆինանսա-բյուջետային և տնտեսական կառավարման հանձնաժողովը հրավիրել է նիստ հանձնաժողովի նախագահ Արթուր Հարությունյանի ղեկավարությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Պողոսյանը հանձնաժողովի երկրորդ ընթերցմանն է ներկայացրել պատերազմական գործողությունների հետևանքով հարկային արտոնություններ սահմանելու մասին, հարկային ոլորտին վերաբերող մի շարք օրենքների նախագծերի փաթեթի լրամշակված տարբերակը։ Նախագծի փաթեթում լրացուցիչ առաջարկվում է հարկերի մասին օրենքում նախատեսել դրույթ, համաձայն որի կազմակերպությունների և անհայտ ձեռնարկատերերի կողմից վճարված հարկերի 50%-ը կուղվի նրանց կողմից մինչև 2020 թվականի հոկտեմբերի 1-ը ստացված վարկերի փոխառությունների և դրանց սպասարկման համար վճարված տոկոսների փոխհատուցմանը։ Վերադարձը կիրականացվի եռամսյակային կամ կիսամյակային պարբերականությամբ 3 տարի ժամկետով։ Նախագծի դրույթները կիրառելի չեն լինի վարկային կազմակերպությունների, բանկերի, օգտակար հանածոների արդյունահանման, էլեկտրական էներգիայի և բնական գազի հաղորդման գործունեություններ իրականացնող անձանց համար։ Պատերազմական գործողությունների հետևանքով հարկային արտոնություններ սահմանելու մասին օրենքի նախագծով առաջարկվում է նաև գույքահարկի և հողի հարկի հաշվարկների ներկայացման և վճարման ժամկետները երկարաձգել մինչև 2021 թվականի փետրվարի 20-ը։ Կազմակերպությունների և ֆիզիկական անձանց պատկանող Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներում գտնվող անշարժ և շարժական գույքի ու հողամասերի մասով կուտակված գույքահարկի և հողի հարկի պարտավորությունները զրոյացնել։ ՊԵԿ նախագահը նշել է, որ հարկային արտոնություններից փաստացի կոգտվի շուրջ 4600 հարկ վճարող 10 միլիարդ 700 միլիոն դրամ գումարի չափով։ Հանձնաժողովը 6 կողմձայների համամասնությամբ դրական եզրակացություն է տվել առաջարկվող նախագծին։ Նիստին ներկայ էին ազգային ժողովի նախագահը, պատգամավորներ, կառավարության պատասխանատուն։ Սոցիալական ծրագրերի շահառուների սպասարկումն աշխատանքի սոցիալական և միգրացիայի հարցերի նախարարությունն իրականացնում է դիմումների բաժնի նորաբաց կենտրոնում։ Հերթագրման համակարգի ներդրմամբ քաղաքացիները հերթում արդեն երկար չեն սպասում։ Ի դեպ Առաջիկայում, Ստեփանակերտում երկրորդ նմանատիպ սպասարկման սրահը կգործի։ Աջակցության հասցեականությունն ապահովելը աշխատանքի սոցիալական և միգրացիայի հարցերի նախարարության գերխնդիրն է։ Ըստ ոլորտի պատասխանատուի, կարճամկետներում տեղեկատվական բազա ստեղծելով փորձում են նույնականացնել շահառուներին, արդյունքում կխուսափեն կրկնություններից, ծրագրից կոգտվեն հնարավորինս շատ մարդիկ։ Հեպահեստից մեր աշխատանքները, որտեղ մաշխում են կանում տարբեր քաղաքացիների տեղահանված վայրերից, ովքեր մոտենում են և հերթագրված լինելով ստանում իրենց աջակցությունը, և մենք կարողանում ենք արդեն նույնականացնել բազաների հետ իրենց առկայությունը, ինչպես նաև որքանով է կրկնվում կամ չի կրկնվում աջակցությունը, և փաստացի մենք կարողանում ենք պահեստից արդեն տեսնել, թե այն տեղահանված քաղաքացիները, որոնց ցուցակները առկա են մեզ մոտ, ինչպիսի աջակցություններ են ստանում նախարարության կողմից։ Սոցիալական ծրագրերի իրագործումն առանց որակյալ սպասարկման անհնար է, նկատում է Մանե Թանդիլյանը։ Նախարարության դիմումների բաժնում գործում է նորաբաց սպասարկման սրահը։ Մեկ պատուհանի սկզբունքով այստեղ սպասարկում են տարբեր շահառուների։ Բազմաթիվ էին հերթերը։ Մարդիկ տարբեր հարցեր ունեին կապված սոցիալական ոլորտի տարբեր բնագավառների հետ, կենսաթոշակի, նպաստների, սոցիալական աջակցության ծրագրերի հետ կապված, դրա հետ ձևավորվում էին հերթեր։
ինչ որ չափով կար ոչ կանոնակարգված այցելություններ, հա, տարբեր սենյակներ էին գնում մարդիկ, փորձում էին գտնել իրենց հարցերի պատասխանները եւ ավելի շատ ժամանակ էին ծախսում եւ նույն ժամանակ հերթում կանգնելով կամ փորձել գտնել նրան, ով իր հարցի պատասխանը կտա։ Բոլոր հարցերի պատասխաններն այժմ մեկ վայրում են։ Early One հերթագրման համակարգը բացառում է կուտակումները սպասարկման սրահում։ Ի դեպ, առաջիկայում Ստեփանակերտում կգործի նմանատիպ երկրորդ կենտրոնը։ Արժանապատիվ ձևով սպասարկումը, հերթում սպասելը թույլ է տալիս, որ հանգիստ սպասեն, առանց ինչ-որ ագրեսիայի, առանց ինչ-որ մտածել, որ ինձ չեն սպասարկի։ Բոլոր քննիները մի կողմ գնացին սարքի տեղադրման։ Աշխատանքի սոցիալական և միգրացիայի հարցերի նախարարությունում ցուցակագրում են տարբեր պատճառներով աջակցության գործող ծրագրերում չընդգրկված քաղաքացիներին։ Խոսքն ինչպես տեղահանվածների 300 000 դրամ միանվակ, այնպես էլ 68 + 15 000 դրամ աջակցության մասին է։ Մենք այդ տվյալները նաև պետք է ասեմ, որ ստանում ենք տարածքային կառավարման նախարարությունից, որտեղ նրանք փաստացի բնակության մասին տեղեկություն են մեզ տալիս։ Եվ այն քաղաքացիները, ովքեր դուրս են մնացել, բայց փաստացի ապրել են, մենք կոչ ենք անում դիմել տարածքային կառավարման նախարարություն, ճշտեն այդ ցուցակները եւ նրանք արդեն մեզ են տրամադրում ցուցակները։ Ինչ վերաբերում է գրանցմանը 68 + 15 ծրագրի մասով, այստեղ արդեն գրանցումներ իրականացնում են, եթե Արցախի վերահսկողության տակ գտնվող տարածքից են այդ քաղաքացիները, որով արդեն նաև կարողանալու են ամփոփել շուտով 60 + 15-ը, որպեսզի սկսի հաջորդ ծրագիրը։ Չեն կարողանում սկսել հաջորդը, քանի որ այդ շտկումները եւ վերջնական ամփոփումը մեկ ծրագրի տեղի չի ունեցել։ Հետագա դրամական աջակցության ծրագրերը կառավարությունը կիրականացնի բանկային փոխանցումներով, այսինքն շահառուները պետք է բանկային քարտեր ունենան, որ հերթերում երկար չսպասեն։ Նարեկ Սահակյան, Հովիկ Արաքելյան, օր։ Գյուղատնտեսության ոլորտը մեծ վնասներ է կրել ռազմական գործողությունների պատճառով, մշակված տարածքների զգալի մասն անցել է Ադրբեջանի վերահսկողության տակ։ Գյուղ ոլորտի պատասխանատուներին մտահոգում է նաև սահմանամերձ հողերի ճակատագիրը։ Ասկերանում սկսել են մշակման ենթակա տարածքների հաշվեգրման աշխատանքները։ Մինչ 44 օրյա պատերազմ Ասկերանի շրջանում գյուղատնտեսության ոլորտում զգալի առաջընթաց էր նկատվում։ 2020 թվականի սեպտեմբեր ամսվա դրությամբ Ասկերանի շրջանն ուներ 1017 հեկտար նռանայգի։ Մի մասը դեռ նորատունք, մի մասն արդեն բերքի տակ։ Ասկերանում նռան բերքատվության աճ էր նկատվում։ Պատերազմի հետևանքով փաստորեն մենք գործել ենք հողատարածքների մոտ կես։ Ավելի ճիշտ թվերով ասեմ, դա կազմել է 12,771 հեկտար։ Այդ միայն վարալահողի առումով։ Միաժամանակ, էլի թվական տվյալներով ասեմ, ինչ կար, եթե մինչև սեպտեմբեր ամսին 2020 թվականին մեր մոտ հաշվարկում էր մոտ 1540 հեկտար ընդհանրապես այգիներ բոլոր տեսակի, պատերազմից հետո փաստորեն մոտ 1050 հեկտար անցել հակառակորդի, ասենք իրավասության տակ։ Այս պայդրության պատկերն այլ է։ Աշնանը պատերազմի պատճառով վերքի հիմնական մասը չկարողացան հավաքել։ Պատերազմից հետո նռան այգիներից 783 հեկտարը մնաց ադրբեջանական վերահսկողության տակ։ Մնացած այգիների մի մասի մշակումն էլ հարցականի տակ է հայտնվել։ Նախորդ տարիներ, ասենք բերքատվությունը, միջին բերքատվությունը կազմում էր 40-50 ցենտներ հեկտարից, իսկ այս 20 թվականին պարզապես ստացվել են ձեր բերքատվական լավ բերք ենք սպասում, ի ոչ թե 40-ալ մոտ 60-70 ցենտներ բերք է սպասում, բայց ցավով այդ բերքի մի մասն հնարավոր եղել հավաքել, այն էլ իրացման խնդիրներ ունեինք, փաստորեն մի մասը ընդհանրապես հանձնել է գործարանին։ Անգամ պատերազմի օրերին, հոկտեմբեր-նոյեմբերին, ասկերանցները հասցրել են աշնանացանի աշխատանքները կատարել, որտեղ հնարավոր է եղել։ Կառավարությունն աջակցել է։ Նախորդ տարիների համար, եթե մեր շրջանում ընդհանրապես կատարում էր 10-11 հազար հեկտար աշնանացան հասարակային մշակաբույսերի ցանք, 2021 թվականի բերքի տակ ասկերանի շրջանում կատարվել է մոտ 5600 հեկտարի չափ աշնանացանի աշխատանքներ կատարել։ Իհարկե, այդ գործում նաև օգտագործել ենք պետության կառավարության կողմից տված աջակցությունը, սերմ և 20 լիտր 1 հեկտարի աշոտի զվարայլիքի աջակցությունից ենք օգտվել։ Մինչ այդ պատերազմի օրերին նաև հացահատիկի բերքն են հավաքել։ Բերքահավա կազմակերպել է նաև ռազմական գործողությունների մասնակիցների դաշտերում։ Այս օրերին էլ ասկերանում գյուղոլորտի պատասխանատուները պարապ չեն։ Ներկայությամբ մենք ընդունել ենք, հավաքել ենք համայնքներից գառնացանի համար
նախատեսող հայտերը եւ այն մշակաբույսերի ցանկներ ներկայացել, որ ասենք մեր բնակիչները ցանկություն ունեն հետագայում ասենք գառնացան կատարել, դա կազմել է մոտ 1500 հեկտար նախնական։ Այս տարի ոչ թե տրամադրվել են անհատույց սերմանյութեր, այլ կատարվելու է ցանկ, ձգելու սերմը եւ համապատասխան աջակցություն արդեն լինելու ցանկը կատարելուց հետո։ Գյուղվոլորդի ներկայիս չի խոսքով, հողօգտագործողները մարտական են տրամադրված դժվարությունները հաղթահարելու, հողից իրենց բաժին բարիքը ստանալու են։ Այն հողատարածները, որոնք որ սահմանակից չեն, իհարկե աշխատանքները սահմանված ժամկետներում կատարում են եւ այլ եւ այլ։ Իսկ որ սահմանակից են, ես ընդգրկացրի այդ խնդիրները լուծելուց հետո եւ այդ դրանքերը կատարելու։ Ընդհանուր տրամադրությունը ես չեմ ասում նախորդ տարիների նման, բայց համատական կարգով էլի կա հասկացողություն, մարդիկ հասկանում են, որ պիտի կատարվի, առանց դրան հնարավոր չի։ Եթե վերջ-վերջո եթե ցանկություն ունենք, կամ ոչ թե ցանկություն ունենք, այլ մենք այս հողի վրա ապրելու ենք, մենք այդ գործը պիտի գյուղատնտեսական աշխատանքները կատարենք, եւ առաջին հերթին իհարկե մարդկանց հետաքրող հիմնական հարցերից մեկը դա պարենի ապահովման խնդիրն է։ Դեռ տատանվում են շփման գծին հարող տարածքներում գյուղատնտեսությամբ զբաղվողները, սկսեն սեզոնային աշխատանքները թե ոչ։ Պատերազմի արդյունքում Ասկերանի շրջանի կորուստները վերաբերում են համայնքներից 8-ին։ Վերահաշվարկումների արդյունքում, սակայն, ամբողջացրել են 23 համայնք տարածքային կորուստ ունի։ Արդեն պատրաստում են նաև կորուստների ցանկը ըստ սեփականատերերի։ Դիանա Սարգսյան, Դավիթ Հակոբյան, օր։ Այսօրվա լրահոսի վերջին լուրը կրթության ոլորտից է։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Ռաֆիկ Քասարջանի գլխավորությամբ Արցախեն ժամանել Արմաթ ինժեներական լաբորատորիաների ծրագրերի պատասխանատուները։ Նպատակն է նոր թափ հաղորդել Արմաթ ինժեներական լաբորատորիաների աշխատանքներին ու ոլորտում կյանքի կոչել նոր ծրագրեր։ Առաջին հանդիպումը Ստեփանակերտի համար 1 դպրոցում էր։ Ալբերտ Ծատրյանն Արմաթ ինժեներական լաբորատորիաների լավագույն խմբակավարներից էր։ Նահատակված հայորդուն այդպես են բնորոշում բոլոր նրանք, ովքեր ծանոթ են ոլորտին և ինչ-որ հարցի շուրջ շփվել են Ալբերտի հետ։ Մայրաքաղաքի համար 1 դպրոցի շրջանավարտը չի լքել հարազատ կրթօջախը, այս նույն լաբորատորիայում էր աշխատում որպես խմբակավար։ Այն, որ ինքը դպրոցական տարիքից արդեն սեր և հակում ուներ դեպի համակարգիչը և դպրոցում այն տարիների հնարավորությունների չափով նա հասել էր ամենամեծ հաջողությունների, դա էր փաստը։ Սովորական տղա էր Ալբերտը, հանգիստ, համեստ, այդպես են մեր բոլոր տղաները, դպրոցում ոչինչով աչքի չընկնող, բայց արդեն որ հերոսանում են, այն ժամանակ ենք սկսում մտածել։ Լաբորատորիայի անվանակոչմից բացի ոլորտի պատասխանատուներն Արցախում այլ ծրագրեր եւս ունեն իրականացնելու։ Մայրաքաղաքի 3-րդ դպրոցի Արմաթի դասասենյակում օրինակ ավելի հարմարավետ պայմաններ ստեղծեցին, ապագա ծրագրերում էլ մինի տեխնոպարկերի ստեղծումն է։ Դա նշանակում է մի միջավայր, որտեղ կլինեն գործող ՏՏ ձեռնարկություններ, կլինի միջին մասնագիտական հաստատության կարգավիճակով իրական դպրոց, որը որ Հայաստանի արդեն 3-4 վայրերում գործում են, և կլինի ստարտափ ընկերությունների համար գործնեության վայր, որտեղ բնական բարենպաստ պայմաններ կստեղծվեն իրենց գործնեության համար, այսինքն կոնկրետ աշխատատեղերի ստեղծման նպատակով է լինելու դա։ Մինչև պատերազմն Արցախի տարբեր դպրոցներում գործում էր 36 Արմաթ ինժեներական լաբորատորիա, մի մասը մնաց հակառակորդի վերահսկողության տակ գտնվող տարածքներում, բացը պետք է լրացնել, ընդգծում է առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրենը։ Կրթությունը դա միայն կարդալը չէ, պետք է կարողանալ աշխատեցնել և ձեռքերը, և ուղեղը, և միտքը, Ռաֆիկ Հասարջյանի համոզմունքն է։ Ինչ վերաբերվում է կոնկրետ ծրագիրներին, այսինքն այս Արմաթ լաբերը իրենք միտված են այն բանին, որ կարողանանք այդպեսի սենուտներ ստեղծենք, որ մեր յուրաքանչյուր տարբեր տեսակի մարտահրավերները կարողանան հաղթահարեն։ Ոչ թե մենակ ռազմական, չնայած որ նա է ռազմական բաներ ունի, նպատակներ ունի, որ մենք կարողանանք յուրաքանչյուր քաղաքացուն, յուրաքանչյուր քյուղում, ինչքան մոտ կամ հեռու գտնվի, հասցնենք այն տարբեր տեսակի աջակցությունը և զարգացման գործիքները, որ հնարավոր է։ Պատերազմը եւս մեկ անգամ հաստատեց. մենք ինժեներների, գիտնականների, ծրագրավորողների բանակի կարիք ունենք։ Այդ հզոր բանակի ստեղծմամբ ոչ միայն տնտեսության զարգացում կապահովենք, այլև անվտանգության ապահովման հարցը կլուծենք։ Արդյունքում ոչ թե ժամանակի հետ կքայլենք, այլ մի քանի քայլ առաջ կլինենք։
Պատերազմից հետո այո, մենք վերադասավորեցինք մեր մտքերը, վերափոխեցինք եւ պետք է անպայման փոխենք նաեւ մեր ռազմավարությունը ու այն համապատասխանեցնենք հետ պատերազմյան իրողություններին նոր եւ ամեն ինչ կառուցենք ուժի կոնցեպտում, որքան էլ դա թվա ոչ գիտական ձևակերպում։ Մենք ընդլայնելու ենք արմատների ցանցը և նախատեսում ենք նաև տեխնոպարկերի հիմնում։ Արմատի Արցախ ժամանած պատասխանատունները նպատակադրված են նոր թափ հաղորդել Մարտունիում, Պատարայում և Խնապատում գործող ինժեներական լաբորատորիաների աշխատանքներին, իսկ վաղը կբացեն Արմատի նոր դասասենյակը Վաղոհասի դպրոցում։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, օր։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, մնացեք խաղաղությամբ։